Բարև ուր այսօր թիվ 1 տեսակյա դի հյուրն է նկարիչ քանդակագործ Արման Նուրը։ Ողջույն Նոր։ Շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Նուր, կորոնավիրուսի պայմաններում արเวստագետների դրությունը ըստ էության լավագույնը չէ։ Ինչպիսին է այսօր արเวստագետների դրությունը։ Գիտեք, առհասարակ արเวստը տվյալ նման տիպի պայմաններում ամենախոցելի մասն է դառնում, քանի որ ես օրինակ Իմաստն եմ, եմ լավ, men ես նկարիչ եմ, ես կանդակագործ եմ, ես նստածի արվեստանոցում էլի գոնե ստեղծագործում եմ ժամանակից դրանով լցնում եմ, բայց օրինակ օպերայի երգիչը, баլետի բարողը, թատրոնի դերասանը ինչա անում է սպարագը, ինչքան դժվարա իր իրականությունը, իրա այդ իսկ վաճառով շատ եվրոպական երկրներում եւ եվ շատ աշխարհի ոչ միայն եվրոպական երկրներում, որտեղ իմ ես ունեմ ունկերներ, որոնցից արվեստագետ ունկերներ, որոնցից իմ անում եմ իրողությունը ինչ-որ ինչին է շատ մեծ օգնություն եւ շատ մեծ գումարային ներդրումներ է պետությունը անում, որբիսի պահի արvestը, որբիսի չկորցանի արvestի Համաչում եմ գրեմ, որ մեր երկրում ոչինչ չի արվում այդ կապակցությամբ, իրականում ոչինչ չի, չի արվում ցածոսրտի։ Ա, բայց մի բան կարող եմ ասել, որ պատմության նեջերը կերտվում են արվեստով։ Եվ ի վերջո պատմությունը ազգի պատմությունը մնում է արվեստի միջոցով։ Այդ իսկ պատճառով Vatico-ն էլի մանում, որ մի քիչ ուշադրություն դարձնեն արվեստի պահպանմանը դուք բացի նրանից որ պատրաստում եք զարթերը, նաև վաճառում եք դրանք։ Այսօր այս պայմաններում ինչպե՞ս է կիրականացնում զարթերի վաճարկը եւ պահանջարկը։ Իհարկե շատ ունկելա պահանջարկը ամբողջ համանրաբետությունում եւ Երևի թե ամբողջ աշխարհում եւ ոչ միայն զարթերի նաեւ նկարների, որոնքես անում եմ նաեւ քանդակները, որոնքես անում եմ, հա, այսօր ես ունեմ անգամ եվրոպական երկրներում ունեմ ծուցահարաներում տարբեր ծուցահարաներում դրված աշխատանքներ, որոնք եւս սարել եմ, այսպես ասած, որովհետեւ ծուցահարանները չեն աշխատում գրեթե։ չեն, այցելուներ չկան ծուցահարաններ, բայց դրա հետ 1-ը ինչպես ասացի, երկրները, օրինակ՝ տվյալ պետությունները ինչ որ դոտացիաներ են տալիս ծուցահարաներին, որ ծուցահարանները գոնեջ փակվեն որ գոնե ինչպես ինչ որ ինչ, ինչ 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 մի ձևով գույություն ունենան, քանի որ գիտեք փակվելուց հետո շատ դժվար է նորից բացվել, նորից ստեղծել այդ ամբողջ ոլորտի ինֆրաստրուկտուրան շատ ավելի դժվար է, քան քան ողնել, օգնել, որ պիսի գույություն ունենա։ Նորից ստեղծելը շատ 10 անգամ ավելի ធង្ու դժվար է այ խոսելով ցուցահս্রահների փակման մասին, գիտենք, որ այսօր ցավոք սրտի նուր ցուցահս্রահ ժամանակավորապես փակվել է։ Ա, Ուզում եմ հասկանալ, ընդհանրապես Հայաստանում այսօր որոշ թանգարաններ անցնում են հերավար՝ տարբերակով իրենց նմուշները ցուցադրելուն։ Նախ կխոսեք մի փոքր պատրաստ են մեր թանգարանները այսօր հերավար ռեժիմով աշխատել, թե ո՞չ, և նուր ցուցահս্রահը հերավար աշխատելու պլաններ ունի, թե ո՞չ այսպես կետ հերավար արվեստը հերավար ինչ որ տարբերակով ինտերնետային տարբերակով կամ on-line տարբերակով ցուցադրելը դա ուղղակի ինչ որ շատ թեթևյիլքա porcellan դուրս գալ ստեղծված իրավիճակից իրականում ինքը ոչ մի ձևով չի փոխարինի իրական այցելությունը հանդիսատեսի արվեստասերի իրական այցելությունը ոչ մի բանով այդ նույնպես ասենք մենք կարող ենք ասել նախեն գնում իտալիա չգիտեմ فلորենցիա օֆիցի եւ այլն եք ոթամինչ են գնում Էրմիտաժ ինչ են գնում Լուվր հենա ինտերնետով կնայենք չէ միշտ այդ նահարությունը ա եղել է, է, է ել, բայց մենք գնում ենք որ աիցելում ենք ու նայում ենք եւ դա ոչ մի բան չէ փոխարինում ինչ որ փորձեր կան հա ինչ որ թեթև փորձեր կան ստեղծագործել հերավար թեթև փորձեր կան master class-եր դասեր սեմինարներ անցկացնել տարբեր ինչ որ միջոցա ինչ ինչով որ ես զբաղվում եմ եւս հիմա բայց դա ուղատի ժամանակավոր հարցի լուծումն է որը հարցի լուծում էl չի դա ուղատի ուղատի եսպես փորձա ինչ որ մի ձև կրակը որ պահել բանի մեջ հա ոնց որ մի թեթև կրակը պահենք չհանգի ոչ թե տեսնենք ինչ ալում ենք ուղատի եթե ենթադրենք որ իրավիճակը դեռ երկար կարող է այսպես տևել որովհետև նման կանխատեսումներ կան ընդհանուր մի քանի տարվա կանխատեսում կա այս դեպքում չեք կարծում որ դա միակ այլընտրանքն է մարտա էնպես է հա կա որ ամեն ինչին սովորում է ա, ամեն ինչի մեջ գտնում է յելկ տարբերակ, երբ որ ընտելանում է իրավիճակին գտնում է յելկը տարբերակը, թե ոնց այդ այդ ամեն ինչը շառնակի, բայց շառնակի արդեն նոր պայմաններով կյանքի, թելադրած թե պայմաններով։ Այդիսկ պատճառով եթե սա պետք է երկար տևի, աստված ոչ անի, աստված մի անարած է, եթե պիտի երկար տևի, ապա երևի թե կգտնվեն ինչ-որ միջոցներ վոնսա պահել, ոնսա շարունակել եւ այլն բան, բայց ա, ես հուսամ որ շուտով չանակ, որ, ա, սա կվերջանա, քանի որ հա са ոնց որ զուգահեռ իրականություն լինի, որը մեր հետ կապչունի, մեր ընդունված գանկի տարբերակի հետ կապչունի, այսքան վաղեռ չեմ ուզում զուգահեռում ապրել։ Եթե օրինակ փորձենք արվեստի ճյուղերը առանձնացնել, հատկապես որ ճյուղերն են ամենաշատը դուժել, թե կարող ենք ասել, որ բոլորը հավասարապես դուժել են։ Բոլորն էլ դուժել են, բայց ես կարծում եմ, որ թատրոնը, օպերան, баլետը շատ ավելի շատ են դուժել եւ շատ ավելի երկարատև են դուժել։ Քանի որ տեսեք, օրինակ ես կարող ե ցուցահարհի բացեմ, անեմ ցուցահանդես, մուտք կանեմ այնպես որ 3 հոգուց ավել ինչոր ժամերով, հա, ինչ որ աշխեմ եւ 3-3 հոգի ընդունեմ, եթե սոցիալական տարածությունը պահպանելով եւ այլն, բայց օպերան եւ թատրոնը դա չի կարողանալ։ Հսկամ, 1-ը շատ բարթացնում է իրans կանքը եւ մենք ի վերջո կկորցնենք, եթե շատ երկար սատեվի մենք ի վերջո կկորցնենք այդ Օրինակ այս օրերին շատ երկիչներ, երաժիշտներ իրենց Facebook-յան լայվերի միջոցով համերգներ են կազմակերպում անվճար իրենց հանդիսատեսի համար։ Ընթերապես նման միջոցառումները ողջունում եք եւ Անշուշտ մարդը պետք է արտահայտվի, արվեստագետը ուզում է արտահայտվի, անկախ նրանից իրան ոչարում են թե ոչ ինքը ուզում է արտահայտվի, որովհետեւ չի կարող չարտահայտվել, չի կարող մեջը պահել այդ ամենը այդինչ պաթշկամուններից շենքերի պաթշկամուններից տեսնում ենք հա երկում են շենքերի պաթշկամուններից, չգիտեմ, իրանց լայվերի միջոցով միջոցառումներ են անում հեսա մի երկու օրից իմ անկերները գազի հերաժիշները, ինչ որ լայվ իրար հետ կտնելով համերկ պետք է անեն, հավերեմ անցած օրը ստացել շատ ուրախացել, բայց դա դա երկարատև չի կարատեվի, քանի որ ամեն դեպքում արվեստադիետին միջոցա պետք է ապրելու, արվեստադիետն է հաց ուտում։ Հսկանում եք, օքեյ, ինքը կարա հիմա ինչ որ ռոշչապով իր արվեստը դրանցնի տա արտահայտվի բայց վաղը հաց ուտելու խնդիրն ա գալու արվեստագետի վաղ գալու այն խնդիրը որ ինքը չունի այլևս հնարավորություն ապրելու հետեւաբար այստեղ հարցը առաջանալու կը կարողանան արտյոգ արվեստագետները պահպանել իրենց արվեստը չփոխել Վիրուսի պայմաններում գիտեմ, ցեղցա գործել ե դժվար է, կարծում եմ, բայց այ դուհանդերց ինչ փոլում եք դուք հիմա, որևէ նոր բան ստեղծել եք այս ընթացքում թե ոչ եւ ինչ պլաններ ունեք առաջիկայի հետ կապված ցուցահանդեսներ։ Մինչեվ այս չարաբաստիկ վիրուսի ի հայտ գալը եւ մեր կյանք մտնելը, ես այս տարվա վրա պլանավորած ունեի 17 ցուցահանդես միջազգային ցուցահանդես, սա իմ կյանքի ռեկորդն էր։ Ես էսպես ռեկորդ է ինձ համար սահմանել, որ մեկ տարվա ընթացքում 17 ծուցահանդես դա գրեթե ծածվում է ամսեկան մի ծուցահանդեսից ավել։ Եվ դա ռեկորդային էր, եւ ես, ես ասում եմ, ես այս տարի ես Գինեսի գրքում անգամ կգրվեմ ծուցահանդեսների քանակով, բայց ցավոք շրթի բոլորը փակվեց, բոլոր ծուցահանդեսները փակվեցին։ Եվ հիմա ես անընդմեջ ստեղծագործում եմ արվեստանություն, ոչ մտակա ծուցահանդեսը, որը դեռ հܠܐ ուժի մեջ է եւ դեռ հܠܐ չի ներժվել, չի փակվել, դա Փարիզի արտակապիտալն է։ Անցած տարի մասնակցեցի հրավել ունեցա, այս տարի նորից հրավերը կա, ճիգիտեմ Պետրվարին, Էկոխ տարվա Պետրվարին տեղի ունենա, թե չէ, աստվածտա ամեն ինչ կարկավարի եւ տեղի ունենա, բայց այս տարի ես իշնոր հիվ ես մեր փակվիճակին, ես ամեն ինչին ես ունեցա ժամանակ ստեղծել նոր շատ հետաքրիր հավաքածու գיאոնկարճական հավաքածու, որը կներկայացնեմ Փարիզի արտակապիտալում։ Հուսամ Հայաստանում ոչ էլ այդ կներկայացնեմ սկզբում հայ հանդիսատեսին, հետո նոր կտանեմ Փարիզ։ Իսկ Ճանջը ծեր հայտնի, կամ իասել ամենա հայտնի ստեղծագործություններից մեկը որտեղ է հիմա եւ եթե պանդեմիան չլիներ, Ճանջի հետ կապված ի՞նչ պլաններ կային դե հենց 17 ծուսանդես ջանջիներս նախատեսված էս տարի, բայց ցավոք սրտի էս ամենը փակվեց։ Հիմա ջանջը կարողացա հետ բերել Հայաստան, միամս առաջ երևի թե հասավ Հայաստան, պահեստավորել Հայաստանում, քանի որ 1 տարի անիմաստ ողել Եվրոպայում գալիքը չկար այլևս եւ հիմա հետ վերադարձով Հայաստան, հուսամ որ միուս տարի, երբ որ բացվի ամեն ինչը, էս ամեն ինչը նորից իրականանա ջանջը նորից շարժանալ։ Եվ Նուր, եթե խոսենք ընդհանուր հեղափոխությունից եւ հետ հեղափոխական Հայաստանի մասին։ Ըստ էության, ձեր սпасելիքները հեղափոխությունից հետո իրականացել են։ Ահա։ Գիտես, Ա, ես առհասարակ ես հիմա բարը հեղափոխություն բառը քփոխարինեմ լատիներեն բառով ռեվոլյուցիա а ով պսե հանգավորեմ այն ինչ որ պիտի ասեմ, հա ես առհասարակ ռևոլյուցիայի ռևոլյուցիա հասկացողության դեմ եմ, ես կողմ եմ էվոլյուցիա հասկացողության։ Եվ եթե ռևոլյուցիանից հետո, որտեվ ռևոլյուցիան դա կանդելա, դա վերածնելա ջնջելա դա իսկ մեր երկիրը շատ խալխլված է եւ մեր երկիրը շատ թույլ է ռեսուրսային առումով ինքը շատ դժվար է իրան կանձվել նորից կառուցվել այդ շատ բարդ է շատ դժվար ա, մարդ էմ, է մարդկանց համար եւ ես կողմեմ էվոլյուցիային եւ եթե ռեվոլյուցիայից հետո չկա էվոլյուցիա, այսինքն զարգացում, արագ զարգացում, ապա ստացվում այն ինչ որ ստացվումած հավոք սրտի, հա։ Ես կան ինչ որ նվաճումներ, կան ինչ որ ձեռբերումներ իհարկե այս շրջանում որոշակի, բայց կա, կարծում եմ, որ իրավիճակը դեռ անմախիտար է եւ ինչին ասա ի վերջո բերելու դեռ սպասում եմ։ Փորձում եմ լինել, լինել օբյեկտիվ եւ փորձում եմ լինել այսպես մի քիչ մի կողմ քաշված ինչի որովհետև իմ գործարարվեստը ստեղծելն է եւ ուրիշ ոչինչ եւ ես փորձում եմ իմ արվեստի միջոցով այդ ամեն ինչը ասել քանի որ իմ արվեստի միջոցով ես ցտահեմ որ ավելի ազդեցիկ ասեմ սպասեք մոտակա ծառանձեսից Կորոնավիրուսի հետ կապված ի՞նչ է կարծում կառավարությունը ուներ որոշակի բաց թողումներ եւ ինչպես ինչպես է գնահատում կառավարության պայքարը կորոնավիրուսի դեմ եւ հասարակության իրավագիտակցությունը հասարակությունը, գիտեք, ինքը իրավագիտակից չի երբեք ոչ մի տեղ, ոչ մի երկրում հասարակությունը իրավագիտակից չի։ Բնակ, տեսեք, միացալ նահանգները, որը համարվում էր ամենա կայացած, ամենա, չգիտեմ, այսպես իրավական, ամենաօրենքով երկիրը, այսօր տեսեք ինչ հակաապարտվում էս ռասիզմի թեմաներով, հա, հասարակությունը իրավագիտակից չի երբեք։ Մարդը, ամեն մարդ առանձին կարա լինի իրավագիտակ, բայց հասարակությունը երբեք իրավագիտակ չի։ Նրակ, դեսեք, աջի այսքան պատճառով ամեն ինչ պետք է աներ կառավարությունը այսինքն կառավարվեր այն ինչ որ այն ինչ որ գտնվում է իր հենց տեղի բարի մեջ, հա ինքը պետք է կառավարեր հասարակությանը որปիսի հասարակությունն էլ լինել, լինել լիներ իրավագիտակ եւ եթե հասարակությունը հիմա մենք համարում ենք որ իրավագիտակ չի ընդ որում կառավարությունն էլ այդպես համարում որ հասարակությունը իրավագիտակ չի մեղավոր հասարակություն ոչ եթե հասարակության իրավագիտակ չի, ապա մելաورا կարավարությունը իր կառավարման շնորհիվアダ այդպես էղել։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար, իսկ ես հիշեցնեմ, որ այսօր Type 1 տեսակյա դի հյուրն է նկարիչ Խանդակագործ Արման Նուրը։